Վերջին շաբաթների ընթացքում Վրաստանում ներքաղաքական կյանքը, քաղաքական զարգացումները ակտիվացան։ Այս ամենը սպասելի էր եւ պետք է մի քանի հիմնական կետեր շեշտենք։ Նախ առաջին հերթին այս ամենը կատարվում է այն ֆոնին, երբ որ Վրաստանի տնտեսության մեջ որոշակիորեն անկում կա եւ վրացական արժույթը ազգային վերջի 2 տարվա ընթացքում արժեզրկվել է եւ բավականին բարդ տնտեսական իրավիճակ է ստեղծվել երկրում, չնայած այս նույն իրավիճակի ֆոնին դեռևս ներդրումների քանակը ապահովում է եւ 1 միլիարդ դոլարին հավասար, բայց ի վերջո հասարակ քաղաքացիները որոշ խնդիրներ են տեսնում եւ այս ամենը բերեց նրան, որ վերջին 2 տարվա ընթացքում դժգոհությունը աճել է եւ իշխող թիմի վարկանիշը զուգահեռ իջնում է, անկում է ապրում։ Սոցիոլոգիական վերջի հարցումները եւս ցույց են տալի այդ ամենը եւ ֆիքսվում է, որ իշխող վրացական երազանքը վայելում է մոտարապես 20-25% բնակչության աջակցությունը եւ դժգոհ մարդկանց կամ չկողմնորոշվածների թիվը մոտարապես մինչև 30-35%-ին է հասնում եւ այս ամենը նաեւ զուգահեռ այլ գործընթացներին, որի պատճառով հենց այս փուլը սկսվեց նոյեմբերի 14-ից, երբ որ պարլամենտում պիտի քվեարկություն անցներ սահմանադրական բարեփոխումների, որոնք նախատեսում էին երկրի անցումը համամասնական ընտրակարգին, իշխող թիմի մաժորիտար պատգամավորների կողմից տապալվեց եւ իշխող թիմի այդ պատգամավորները, ովքեր տարիների ընթացքում միշտ խոսել էին նրա մասին, որ իրենք խնդիրներ են տեսնում այս անցման մեջ, այս ամենը բերեց նրան, որ ընդդիմադիր դաշտը ակտիվացավ, պարլամենտական ընդդիմադիր կուսակցությունները, պարլամենտից դուրս գտնվող քաղաքական ուժերը միացան միմյանց եւ փողոց դուրս եկան իրենց դժգոհության ձայնը լսեցնելու իշխանություններին եւ այս շաբաթների ընթացքում պարբերաբար բողոքի ցույցեր են տեղի ունենում, 2 անգամ լայնամասշտաբ բողոքներ են եղել, 2 անգամ փորձ է արվել ընդդիմության կողմից պիկետի միջոցով սահմանափակել աշխատանքը օրենսդիր մարմնի, որի արդյունքում ոստիկանությունը ուժ կիրառեց այս պայծրությամբ միգուցե օրենքի սահմաններում, բայց ի վերջո ընդդիմությունը դժգոհ է թե իշխանություններից, թե իշխանության որոշ քայլերից եւ այսօր պետք է փաստենք 2 մոտեցում։ Իշխանությունները մի կողմից հայտարարում են, որ քանի որ տապալվեց այդ օրենսդրական բարեփոխումների փաթեթը, արդեն հնարավորություն չկա բարեփոխումների ուղով շարունակելու եւ գալիք տարվա ընտրությունները 20 թվականի հոկտեմբերին պիտի անցնեն խառը համակարգով 3%-անոց շեմով եւ ընդհանրապես խոսում են նրա մասին, որ պետք է, այո, երկխոսությունը պետք է նստել եւ ընդդիմության հետ խոսել, բայց իրենց որոշումը վերջնական է, ուրիշ կողմը ընդդիմությունը այս պայծրությամբ խոսում է կոնսենսուսային այլ մոդելի մասին, այսպես կոչված գերմանական մոդելն են առաջ քաշում վրացական որոշ էլեմենտներով։ Քանի որ Վրաստանի սահմանադրության մեջ ֆիքսված է հստակ, որ պարլամենտի անդամների թիվը պիտի լինի 150 եւ այս ամենը բաշխվում է 73 մեծամասնական եւ 77 համամասնական, այս ֆիքսված թվերը չպիտի փոխվեն, ինչը նաեւ գերմանական մոդելում կլասիկ տարբերվում է։ Այնտեղ հստակ դրված թվեր չկան եւ իրենք ադապտացնելով վրացական իրականությանը եւ սահմանադրության հետ առաջ են քաշում հետեւյալ թեզը, որ պետք է միգուցե, եթե չստացվեց սահմանադրական այդ բարեփոխումները անցկացնել ինչ-ինչ պատճառներով, չնայած իրենք մեղադրում են իշխանություններին, որ տապալվեց այդ օրենսդրական փաթեթը, բայց որպես կոնսենսուսային մոտեցում առաջարկ է արվում, որ իրենք պարլամենտում մեծամասնությամբ 76 ձայնով ընդունեն
այս գերմանական ադապտացած մոդելը, որը կտա հնարավորություն խառը համակարգի պարագայում ավելի ժողովրդավարական ընտրություններ անցկացնել 20 թվականին։ Ինչ է նախատեսում այդ մոդելը։ Առաջին հերթին, քանի որ մաժորիտար կոմպոնենտը պահպանվում է ընտրական այդ փաթեթի մեջ, հետևյալն է, եթե ուղղակի համեմատություն անելով կարելի է երևի թե հասկանալ ինչ է սպասում վրացական ընտրություններին, եթե 16 թվականի նախորդ ընտրությունների թվերով խոսենք, անցած ընտրություններում վրացական երազանքը ստացավ 115 ձայն, սահմանական մեծամասնություն, 71-ը իրենք ստացան մեծամասնականով, մնացած ձայները համամասնականով։ Դրա համար, եթե այս մոդելը աշխատեր նախկինում, իրենք ստանալու են 72 ձայն, քանի որ առաջնայինը տրվում է նաև համամասնականին, այդ էլեմենտին։ Եթե կուսակցությունը հաղթում է մաժորիտար տարածքներում, ստանում է այդ մանդատները եւ զրկվում է հնարավորությունից համամասնականից ստանալով ավելի քիչ ձայներ, քան թե նախատեսում էր համակարգը։ Ըստ ընդդիմության այս ամենը ավելի ժողովրդավարական է եւ կտա հնարավորություն ավելի բազմազացնել պարլամենտը եւ թույլ չտալ, որ որևէ քաղաքական ուժ ստանա սահմանադրական առաջին հերթին մեծամասնություն եւ իրենք ստիպված լինեն կոնսենսուսի գնալ եւ կոալիցիոն կառավարություն ստեղծել։ Դրա համար այս պարագայում երկու տարբեր մոտեցումներ կան եւ ընդդիմությունը դժգոհ լինելով փորձում է այս օրերի ընթացքում նաեւ բողոքը քաղաքից դուրս Թբիլիսի մայրաքաղաքից դուրս հանելու եւ այնտեղ եւս մոբիլիզացնելու իրենց կողմնակիցներին եւ արդեն եղել է մի քանի փուլ բանակցությունների եւ խոսելով նրա մասին ինչ է սպասվում, երևի թե այս մոդելի ընտրությունը վրացական երազանքը այս ընտրության այս մոդելի կգնան այն վերջին որպես փրկություն եւ պիտի այնպիսի փոխված իրավիճակ լինի, ֆորս մաժորային վիճակ լինի, երբ որ բողոքի ալիքը ավելի բազմանա եւ հազարավոր, տասնյակ հազարավոր մարդիկ փողոցներ դուրս գան։ Իսկ այսօրվա իրականության մեջ, եթե շարունակվի ամենը այս տենդենսով, որը կա այսօր, եւ իշխանության մոտեցումը չփոխվի, իսկ իրենք արդեն Հանձինս Կախիկալաձեին, գլխավոր քարտուղարի կուսակցության եւ այլ լիդերների կուսակցության հայտարարել են, որ իրենց մոտեցումը վերջնական է, բայց նաեւ տեղ են թողել բանակցությունների ընդդիմության հետ։ Դրա համար կա երկու սցենար, ըստ առաջինի իրավիճակը չի փոփոխվի եւ կշարունակվի եւ բողոքի ալիքը կմարի, այստեղ այս տենդենսով, այս սցենարով գալիք ընտրություններին արդեն կսկսեն պատրաստվել նոր տարուց, թեժ է լինելու Վրաստանի ներքաղաքական կյանքում եւ գալիք ընտրությունները կանցնեն խառը համակարգով 3%-անոց ընտրաշեմով։ Երկրորդ տարբերակն է, որոշ ֆորս մաժորային իրավիճակ է տեղի ունենում, ասենք ոստիկանների ոչ համաչափ ուժի կիրառում, այլ որոշ գործոններ կարող են աշխատեն եւ ինչը կբերի նրան, որ բողոքի ալիքը ավելի կշատանա եւ ընդդիմությունը կարողանա ստիպի իշխանություններին թե միջազգային գործընկերների միջնորդությամբ, թե ներքին զարգացումների ֆոնին կարողանան ստիպեն, որ իշխանությունները զիջեն եւ այս այլընտրանքային մոդելը կիրառեն գալիք ընտրությունների համար եւ այս պարագայում, եթե այս ամենը աշխատի, պետք է նաև սպասենք, որ գալիք ընտրությունների արդյունքում Վրաստանում պետք է որ ձևավորվի կոալիցիոն կառավարություն, քանի որ նույնիսկ եթե վրացական երազանքը իսկ այս տարիների ընթացքում բոլոր իշխանությունները գրեթե 90-ից 100%-ով ստանում էին մեծամասնական շրջաններում պատգամավորների ձայներ, եթե իրենք մաքսիմալ կարողանան ապահովեն շրջաններից մանդատներ, իրենց պետք կլինի միգուցե փոքրիկ, բայց ինչ-որ մի խմբակցություն, որի հետ միասին իրենք կարողանան իշխող մեծամասնություն ձևավորեն եւ կառավարություն հաստատեն։